Լավ, մի հատ եկեք պերեմոտկա տանք հետ, հասկանանք այս ադրբեջանցին ոնց եկավ մտավ այս կնոջ տուն ու իրան սպանեց կամ սպանեց երեխան Ինչի հետևանքով։ Ոնց եղավ, նայեք, պերեմոտկով գնում ենք, որ մինչև այդ գալիս է, չէ՞, սենց կադրը, որ Նիկոլը ասեց, հələ չշշկռեք, ես եմ գերագույն գլխավոր հրամանատարը, ընթացքում չկայանացրեց պատերազմը եւ այլն։ Դրանց մի քիչ էլ են գնում հետ, գալիս ենք այնտեղ, որ 18 թվականին այս անասունին ժողովուրդը վստահեց ղեկավարել երկիրը, իսկ այն մարդկանց, ովքեր դեմ էին խոսում այդ ամեն ինչին, հանեցին դագաղներով, եսիմ ինչերով, մեր տուն էին գալիս, բայց լավ, 18 թվին հələ անցանք, 20-ն էլ անցանք։ Մի օր մենք պիտի կանգ առնենք ու փորձենք հասկանալ պատճառ-հետևանքային կապը։ Ես այդ մարդկանց լուրջ եմ ասում։ Արեն նրանք, ովքեր տենց է մնացել են, ես այդ մարդկանց վրա այդքան չեմ ջղանալ, ինչքան նրանց վրա, ովքեր գալիս են ու սենց փորձում են ինչ որ սոցիալական ինչ որ դրան տան, հա, տենց պատկեր, որ իրանք եկան, շատ լավ ֆիլմ եք նկարել, տենց հուզվեցի այդ տեսարանի վրա, որ այդ կինը պատմում էր, շատ հուզ։ Ես նայում եի ու ես Հուզվում էի։ Իրանք հուզվում են, ես խույվորում։